Բարև ձեզ, բարեկամներ, Բաս TV-ն է եթերում, Բաս TV-ն, որը ամեն անգամ աշխատում է ձեզ ներկայացնել հետաքրքիր զրուցակիցների, անձանց, ում հետ կարելի իսկապես և երկար խոսել տարբեր թեմաների շուրջ և ումից կարելի է լսել շատ հետաքրքիր մտքեր ու արտահայտություններ. Ես պիտի ասեմ, որ չնայած այսօրվա մեր հյուրը իր երիտասարդ տարիքին, բայց արդեն բավականին հանրահայտ իրավաբան է, քաղաքագետ, անձնավորություն, ում հետ իսկապես կարելի է շատ հետաքրքիր թեմաների շուրջ զրուցել. Հայկ Ազմակարյանն է մեր տաղավարում. Բարև ձեզ. Բարև ձեզ, շնորհակալություն, պարոն. Հայկ, ուրախ եմ, որ երկարատև ընդմիջումից հետո հանդիպել ենք եւ այն էլ ինչպիսի օր ենք հանդիպել։ Այո, այսօր սահմանադրության օրն է։ Շատ շնորհակալ եմ նախ շնորհակալ օգտվելով առիթի սիրելի հայրենակիցներ, բոլորիս շնորհավորում եմ սահմանադրության մայր օրենքի կապակցությամբ, որտեվ 1955 թվականի հուլիսի 5-ը դա պատմական օր է Հայաստանի համար եղել եւ կարծում եմ Սահմանադրություն այն կարևորագույն պետության անկյունաքարային են հիմնաքարային հարցերից մեկն է, որ առանց սահմանադրության ուղղակի մնացյալ օրենքները արժեք եւ գոյություն ունենալ չեն կարող։ Ուստի նաեւ հիմա, քանի որ այսօր ընդդիմություն, դիմություն, իշխանություն, խայտառակ այս կրկեսը թատրոնը, որ ավելի շատ Շեքսպիրյան տխրարճակ թատրոն է հիշեցնում, թող իսկապես գնահատեն, հասկանան, թե ինչ բան է սահմանադրություն, ինչ բան է սահմանադրության արժեքը, գինը, Եվ ինչպես պետք է հետևել ու պահպանել այն։ Շնորհավորում եւս մեկ անգամ բոլորի սահմանության օրվա արթիվ եւ կասեն նաեւ ինչ-որ չափով անկախությունից հետո երկրորդ անկախության օրվա արթիվ, այսպես ասած, ումորային մի քիչ։ Ամենալավն ու բարին թող մաղթենք մեր ազգին։ Եվ ամենակարևորը մենք թանկ ենք վճարել։ Այո, շատ անգին գին ենք ուճիշ, համաձայն եմ, համակարծիք եմ ձեզ հետ։ Այսպես դուք ստեղծեցիք Հայաստան Արցախ միությունը, այո։ Այո, Միացյալ Արժեքների Զարգացման Շարժումը։ Ինչ այն իրենից ներկայացնում, ինչ ծրագրեր է հետապնդում։ Շնորհակալություն։ Տեսեք, Աղուշյան, ուրեմն այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունում էլ Արցախում էլ ստեղծվեցին պարակտիչ այնպիսի ուժեր եւ անձինք, շակերտյալ տմարդիներ, որոնք որ ամեն անգամ ասում էին, հայտարարում էին, որ դե գիտեք ինչ կա, այդ հողերը մերը չեն, այսօրվա իշխանության կարկառուն պատգամավորները չակերծալ կարկառուն իմաստով, շուտով կմեջբերեն Վիգեն Խաչատրյանը, այն բանը, ինչ էր, Հակոբ Ասլանյանը, Հովիկ Աղազարյանը, որոնք որ հաչք են ընկնում հայատիած եւ հակահայկական ու հակաարցախյան քաղաքականությամբ, հստակ մեջբերում են, ինչ ասում են, որ Արցախը դա ադրբեջանական հող է։ Ինչ վերաբերվում է ատելությունը, Արցախցու կա որոշակի չակերտյալ ստորակարճ խմբեր, որոնք ատելության այսպես քարոզ են իրականացնում կոնկրետ արցախցիների նկատմամբ։ Եթե 2-3 արցախցի եկել է ուստեղ աղճատել է այս երկիրը, թալան է քանդել, խոսքը գիտեք նախքին այսպես ասած չակերտյալ ղեկավարների մասին, այդ դեռ չնիշան, որ պետք է համընդհանրացնել Արցախի հետ։ Մենք ունեինք լեգենդար Արցախի բարերար գործիչ Լևոն Հայրապետյանը, որը որ նահատակվեց, վախճանվեց այդ նույն պետական անտարբերության եւ առհասարակ շատ գործիչների պատճառով, դրա համար ես արժեք բառը, միացյալ արժեք ինչ են դրել անվանումը, Հայաստան, Արցախ, միացյալ արժեքների զարգացման շարժում, այսինքն այս արժեքները պետք է լինեն անկապտելի, անբաժանելի, անկապտելի, որովհետեւ մենք ունենք դրա ընկալման, դրա բառային եւ ոճաբանական միտքը հասկանալու, դրանով ապրելու եւ ապրեցնելու խնդիր այսօր։ Եթե մենք այդպես, եթե մենք նայենք մատերի արանքով այս հարցին, ես կարծում եմ Արցախի թեման պետք է փակենք։ Այսինքն Հայաստան, Արցախ գաղափարախոսություն, այդ շարժումը պետք է նոր թափ առնի, պետք է նոր շունչ առնի, եւ ես հիմա օգտվելով նաեւ այս եթերից կոչ եմ անում հայությանը, որպեսզի գան, սա ապակայական շարժում է, որովհետեւ կուսակցության չի հարու, որովհետեւ կուսակցություն իրեն չի հետ կապ չունի այս շարժման հետ։ Ես ասեմ նաեւ, որ այս շարժմանը միացել է լեգենդար Արաբո Ջոկատի հրամանատար Մանվել Եղիազարյանը եւ մարդը, որպես հայենասեր, որպես բավականին այսպես ռազմական ուղի ունեցող, փորձ ունեցող եւ մեծ կենսագործունեություն ունեցող անձնավորություն, անհատականություն, ասել է Հայկա Ժողովրդի պատրաստական, եթե երկրի, պետության, պետականության հետ է կապված, խնդիր չկա, օգնել ինչով կարող են։ Իդեպ մենք նախատեսել ենք նրան էլ հրավիրել տաղավար։ Այո, հարգելի պատճառներով չեկավ, բայց ասաց Հայկա Ժողովուրդը խնդիր չկա, մի ուրիշ անգամ անպայման կներգրեց հարգելի պատճառներով։ Պարոն Եղիազարյանը վստահ են, որ
Ես հաղորդումը տեսնի, կարծում եմ նաև Սփյուռքում շատերը տեսնեն այս հաղորդումը։ Ես մենք հիմա ուզում ենք ինչ ենք ասում մենք Սփյուռքին։ Մենք նաև գիտես նաև լսել եմ եւ իր ընկերները եւ իր գաղափարակիցները եւ նաև մեր ընկերներն ու մեր գաղափարակիցները Միացյալ Նահանգներից բավականին լուրջ են արձագանքել, ասել են պատրաստ են օգնել, աջակցել ֆինանսապես ներդրումը, որտեղ յուրաքանչյուր գաղափար քավլիցի պետք է ունենա ֆինանսական օժանդակություն։ Եթե ֆինանսական օժանդակություն չունեցավ, եւ ես ինչ եմ ասել, ֆինանսները, գումարները մի տվեք անհատի, բացեք համակարգով խորհուրդ, ստեղծեք անկախ ֆոնդ, ոնց որ եղավ նաև Հայաստան համակարգի հիմնադրամի պարագա, փողերը կերան, հայտի չէ փողերը ինչպես է ծախսվել, ոնց է ծախսվել, թող Սփյուռքը, այդ Սփյուռքի գործիչները իրենք իզ իրենց թողտվությամբ ստեղծեն մի խորհուրդ, որտեղ միայն այդ գումարը, ֆինանսը կղեկավարեն նվիրյալ մարդիկ, որպեսզի թալանը, խորամանկությունը, ԽՑԲ-ն, խնամի ծանոթ բարեկամը մեջ չընկնի։ Եվ ես հիմա օգտվելով առիթից դիմում այդ Սփյուռքի հայրանվեր գործիչներին, ասում եմ, մենք պատրաստ ենք ձեզ համագործակցել, քայլեր անելու համար պետք են նախական ախնական որոշակի ներդրումներ եւ աշխատանքներ, դե խոսքը բացմանը հրապարակային նաեւ ուզում ենք ցերեկույթ կազմակերպենք, առաջի հանդիսավոր բացում անենք, նաեւ ձեզ կերավիրենք, կերավիրենք բոլոր պատկառելի գործունեություն ծավալած մարդկանց, հարգված անհատականությունների եւ այլն եւ այլն։ Այսինքն գաղափարը ստեղծման սա է։ Արցախը այս Պորնիկ Վիժված Կալիևը ստեղծել է արևելյան Երևանի այսպես շարժում։ Պատկերացնում եք, խոսում են դիպլոմատիայից, խոսում են բյուրոկրատիայից, այսօրվա նախկին իշխանությունները, բայց քտներից տեղ ստեղծվել է արևելյան Երևանի շարժում, միություն, ինչ անուն ասեք, այսինքն ստեղ մեր Հայաստանի, ասում են Հայաստանը մերն է, ու մենք լինելով ՄԱԿ-ի անդամ երկիր, լինելով հավաքանամտանգության պայմանագրի կառույցի այսպես ասած անդամ, լինելով, չգիտեմ, Եվրոպայում, Եվրոպայի խորհրդի խորհրդական վերահաջողում բավականին ազատիկություն ունեցող երկիր, այդ ցքարը լրություն մեկը չի ասում, եղբայր, դու իմ սուվերեն տարածքի վրա, Հայաստանի Հանրապետության վրա աչք ես դրեք, ի՞նչ ասում ես, Երևանը իրենց բարերն են մեջ վերում, ի՞նչ Երևան, մորանը մի մոռացեք, որ Բաքուրակերտը Բաքվից թակավորի անունով, դա Բաքուրակերտն էլ է մեր եղել, այսինքն սա ի՞նչ ստեղծման նպատակը սա է, արժեքների վերաիմաստավորում։ Գիտես, ես պիտի ասեմ, որ այս օրերին շատ է խոսում հայրենասիրության, կեղծ հայրենասիրության մասին, մենք իսկապես շատ հետաքրքիր օրեր ենք ապրում, և ես գիտեմ քո մոտեցումները, գիտեմ քո սկզբունքայնությունը, այդ իսկ պատճառով հասկանում եմ նաև, որ որոշ քաղաքական գործիչների Արենայից հեռանան քեզ համար տխուր երևի, թե մասնավորապես ինձ համար շատ ցավալի էր, որ իր մանդատը ցած դրեց Արթուր Ղազենյանը, պատգամավորը, որը իմիջիայլոց ես անձամբ մոտ չեմ, ծանոթ չեմ, բայց կարծում եմ, որ նա կարող էր ինչ-որ բաներ անել, բայց ինչի այդքան շուտ հրաժարվել։ Ես հենց այդ եմ, տեսեք, ումեն Արթուր, ես Արթուր Ղազենյանին անձամբ որպես մարդու, որպես քաղաքական գործիչ հարգում եմ, բայց չեմ ընդունում իր այնտեղ Հայաստան դաշիքում գտնվելու փաստը, եւ իհարկե իր ասինել եմ ասել, որ չեմ ընդունում, որ ինքը Ռոբերտ Քոչարյանի հետ է դաշին կազմել։ Թերևս իմ կարծիքով, իմ գնահատականով դա Արթուր Ղազենյանի ամենամեծագույն սխալներից մեկն է։ Իհարկե իմ ոնց հասկացա ինքը առանձնացել է, եթե չեմ սխալվում, մեկ Հայաստան իր կուսակցությունը ուզում առաջ գնա, բայց ես ուղղակի չհասկացա, թե ինչի համար միացավ Քոչարյանին, որովհետեւ ուղղակի դա մեծագույն սխալ էր, բայց տեսեք, Արթուր Ղազենյանը եւ մի շարք այլ գործիչներ, որոնք որ այսօրվա իշխանության հետ կապ չունեն, սակայն կապ ունեն նախկին այսպես ասած համակարգի հետ, ժողովրդի մեջ այդ ատելության նոտան, այդ ատելության ցասման նոտան այնքան մեծ է նախկինների հանդեպ, որ նրանք երբ որ տեսնում են օրինակի համար, եթե ես գրամ կանգնեմ Սերժ Սարգսյանի կողքը, ժողովուրդը կասի, հայկազ ամոթք ես, բա դու ժամանակին այդ նույն իշխանությունների դեմ էիր խոսում, ի՞նչը փոխվեց, այսինքն ես այդ նույն խորհուրդը տալիս եմ, դա կլինի Արթուր Ղազենյանը, դա կլինի, չգիտեմ, Պողոսը, Պետրոսը, կամ ցանկացած նվիրյալը, որ միանում է սխալ ուղի ընտրել, քաղաքական սխալ առաջնագծով է գնում, դա կլինի կործանը իր քաղաքական կարիերայի համար, բայց այո, ինչ խոսք, այդպիսի մարդիկ ունեն ու գիտելիք, ունեն լուրջ քաղաքական պոտենցիալ, քշիր, եւ ունեն հնարավորություն երկիրը այս կամ այն ուղղությամբ զարգացնելու համար, իհարկե սխալ ընտրության արդյունքում ժողովրդական եւ հանրային կարծիք է ձևավորվում, որի արդյունքում քաղաքական պարսավանքի եւ լուտանքի են արժանանում։ Իսկ ինչ ոմա կեղծ հայրենասիրությունը, եւ ես այդ բառը շատ եմ սիրում, մակրո հայրենասիրությունը, ինչ եմ ասում մակրո հայրենասիրություն, որտեվ մենք այսօր տեղից վեկացողը, դուք հիշեք, պարոն Ղուշյան, սախ գնացել էին մարտադաշ կռվելու, 44 օրա պատերազմ, սախ կռվում էին, ես ասում եմ, բոլորը կռվում են, ամենաշատը սեղանների վրա ուտել խմելու ժամանակ, մեկ գավաթից
ազատագրում են մի գյուղ, Եկո, 3-2-3 գավաթից ազատագրում են Արցախը, 4-5-րդ գավաթից արդեն նվաճում են Ռուսաստանն ու Ամերիկան։ Այդ սեղանային կռիվ տվողները իրականում ոչ մի պատերազմի չեն մասնակցել, այլև չգիտեն մարտադաշտի տեղը։ Հիմա հարցրեք, ասեք 6-րդ պաշտպանական, 9-րդ պաշտպանական այդ մարդկանց, կամ չգիտեմ 3-րդ պաշտպանական, այդ մարդիկ չեն իմանա ինչի մասին է խոսքը։ Դուք հիշում եք այդ խայտառակ երևույթը, որ Նիկոլ Փաշինյանի աջակիցներից մեկը ասում էր, դե ես ջաբրայելում եմ եղել քարվաճառում, ասում, բայց քարվաճառը դա ջրականը չի, նույնիսկ տեղան որ նա էս մի մասումը քարվաճառը, ջրականը այս մասումը, լրիվ հակնդեմ իրար հակառակ կողմերում են, սա խոսում է այս ինչպես որ խոսում են, այդպես էլ կռվել են մարտի դաշտում այդ չակերծալ վայ կռվողները։ Իրական կռվողները գիտեք ովքեր են, 18-20 տարեկան այդ նվիրյալ հայորդիները, որոնք որ վախը առանց վախի, այսպես արյուցի կաթ խմած այդ ուժը հոգին, ոգին, արիական ոգին սրտերին գնացին մարտադաշտ ու նահատակվեցին։ Ահա այս գաղափարը, այս հայնասիրական մղումը, տոգորումը պետք է մարդուն առաջնորդի։ Եվ մենք ունենք լերջանկաշատակ Կարեն Դեմիրճյանը ասում էր, ազգային գաղափարախոսություն, ուր այդ ազգային գաղափարախոսությունը, նացիոնալնի իդեոլոգիան չկա, որտեղ դրանք այսօր օտարոքի են, խորթ են, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը հատկապես, Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես, ասում է մի րոպե, դուք չեք որոշում թուրքը որտեղ է գալու կան նստի, հանգիստ մի հատ, ու ժողովուրդը այս հայտարությամբ համացանցում կա այս տեսանյութը, ծափատալի, ուրախանում է, սրանից մեծ ողբերգություն, բարոյական տգիտություն կա։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, մի րոպե, դուք չեք որոշում թուրքը որտեղ է գալու նստի։ Այսինքն ով է որոշում, Նիկոլ Փաշինյան։ Սա է հենց նշդեի ասած ներքին տականքը ո՞րն է։ Սա չի ներքին տականք, այսինքն ինչ-որ թուրքը ընդհանրապես այսպիսի մի պահ պատկերացնենք, որ Նիկոլ Փաշինյանը չի դավաճանել, այդ խեղճ մարդը մեղ կա, վզին սարքել են, շատ բարի, մի պահ պետք է այդպես պատկերացնենք։ Դավաճանություն չի արդյոք այսպիսի հայտարարությունը, դավաճանություն չի թեկուզ հեգնանքով, որ ասի Շուշին դժգույն և դժբախտ քաղաք է, դավաճանություն չի արդյոք, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, բա Ադրբեջանի ժողովրդի իրավունքներով պետք է պահպանի։ Դուք երբևիցե լսել եք Ալիևը խոսի հայի, այնտեղում ապրող մեր արցախցի հայ բարեկամների իրավունքների մասին։ Ալիևը երբևիցե այդպես հայտարարությամբ հանդես գա։ Իհարկե ոչ։ Չմիավորման գագաթնա ժողովի այդ երկրների հանդիպման ժամանակ մի քան օր առաջ Ալիևը հայտարարում է, ոչ միայն մենք այ հայկական ագրեսիան ու զսպումը, զսպաշապիկը մենք պետք է Հայաստանի այնպիսի զսպաշապիկ պետք է հագցնենք, որպեսզի մյուս անգամ այն հանդեպ ագրեսիա այլևս չդրսևորի։ Եվ նաև խոսեց մակում անվտանգության խորհրդին, որ պետք է ընդդեմ ադրբեջանական բանաձև ընդունեին, որ չեն ընդունել շնորհակալություն այդ երկրներին։ Այսինքն մենք պրավալ ենք տվել, խայտառակ ձևով ավերել ենք դիվանագիտական կորպուսը արտարտակին քաղաքականության մեջ, մենք պրավալ ենք տվել մեր հարաբերությունները, շատ կարևոր հարաբերությունը Եվրամիության և նույնիսկ Միացյալ Նահանգների հետ, Ռուսաստանի հետ մենք բաբշե պրարապ, դուք ասում ռուսը մեզ չի հարգում, իսկ դու ի՞նչ ես արել, որ քեզ ռուսը հարգի, դուք ինքդ մեղադրում ես Ռուսաստանը, մեղավորը Ամերիկան, մեղավորը Եվրոպան, մեղավորը, իսկ դուք մեղավոր չեք, դուք որպես քաղաքացիներ պարտքի զգացում ունեցող անհատականություններ մեղավոր չեք, դուք մեղավոր չեք, երբ որ օրը ցերեկով տանում եք Երևանյան լիճնային մաքրումի հատ Զիբլանոս, մեր պատկերն է, չէ՞, մեր մարեկապի տուրիստներն են գալիս բոսաշրջիկները, աղբը թափում են հանային վայրերում, աղջիկ կինը, երիտասարդ պարմանի աղջիկը չրթում թքում է, բանանի կլեպը կսում, սա մեղավորություն չի, սա քո արտա, ես ինձ ճշմարիտ հայելին եմ, սա է ձեր հայելին, սա է ձեր արտացոլանքը, դուք բոլորին մի մեղադրեք, եւ ես ազգի մեջ կամ հատ բան արդարացում փնտրել է, եթե հանկարծ մի բան չի լինում, սկսում են արդարալ, ես եղավեն եղավ, բաչի հեքիաթներ, Գյուլաստատի հեքիաթներ, Հովհանես Թումանյանը ասի, ասում էր, անկեղծ չենք իր ժողովածում, հոդվածում, մենք պետք է մի ճշմարտություն հասկանանք, մենք ներսից ենք փչացած, փրկությունը պետք է ներսից լինի, մինչև մենք չինքնամաքրվենք, ոչ հարգանք պահանջենք Ռուսաստանի Դաշնությունից, ոչ հարգանք պահանջենք Եվրամիությունից, ոչ էլ Ամերիկայից, դուք ինքներդ եք ձեզ հարգել, այ մաքրահայրենասիրության մղումները, դրսևորումները, եւ իմ շարժումը, որ ես հիմա ստեղծել եմ, հենց սրա մասին է, ստեմենակ ռազմահայրենասիրականը չի, առաջնագից, առաջնային է, բայց մշակույթը, կրթությունը, դպրությունը, գիտելիքներն են ամբողջ ակունքը, որ պետք է երիտասարդը վերցնի և հրամցնի հանրության ու մարդկության դատին, դա պետք է նաև այս սերունդներին դաստիարակել։ Մարդիկ հայտարություն են անում, բանը, նույն Վիգեն Խաչատրյանը ասում է,
Արցախը հարակից շրջանները, հարակից տարածքները պետք է հասկանանք, որ դրանք ադրբեջանական հողեր են, մենք պետք է այդ պատմական իրողություն ընդունենք, չէ՞, դուք պատկերացնում եք։ Եվ սա ասում է, որ այսօր ազգային ժողովում հայերես փոխանը հանդիսանում, պատգամավորի մանդատ ունի։ Լավ, ես ինձ վրա եմ այդ օրինակը բերում, հարգելի սիրելի հայրենակիցներ, ես հակազմականն եմ, եկել եմ ձեզ ասել եմ լավ լինելու, ու ձեզ խաբել եմ։ Եթե ես շարունակեմ խաբել, դուք պետք է ինձ սիրեք ու գնահատեք ու հարգեք։ Եթե ես շարունակեմ նվաստացնել, լսեմացնել, դուք պետք է ինձ սիրեք ու հարգեք։ Լավ, որտեղ մնաց դեր ինքնասիրություն ու ներքին թասիբը, սիրելի ընկերներ։ Քոչյանը վատն է, ընդունում եմ, Սերժը վատն է, Սաղ վատն են, 4-ն ինձ համար այս երկիրը կործանող ղեկավարներ են եղել, 4 կառավարիչներ են եղել։ Էխեր, մի ասեք խեղճ Նիկոլ, մի ասեք խեղճ բառ չկա, եթե դուք որակում եք տալի, որ ան ղեկավարը խեղճ է, դա ավելի ամոթալու, պարսավելու խայտառակելի է, խայտառակություն է մեզ համար։ Խեղճ մարդ իրավունք չունի երկիր ղեկավարի, ղեկավարը ինչպեսի պետք է լինի, տոկուն, կամային հատկանիշներով բարձր, ամրակուր, քաղաքական մեծ տեսլական ունեցող, մենք թակավունի նկարներ ենք ունեցել, տեսնում եք, ես վերջերս Արտաշես առաջին բարեպաշտ, որը դրել էր հողաբաժան սահմանակարերը, որպեսզի հարուստներից աղքատների պաշտպանի հարուստների ասպատակություններից, մենք ունեցել ենք Տիգրան Բ թակավոր, Երվանդ Սակավյակյաց, մենք ունեցել ենք Պապ թակավոր, մենք ունեցել ենք Աշոտ Երկաթ, Աշոտ Ողորմած, մենք ունեցել ենք Կիլիկյան հրճակավոր թակավոր Լևոն II-ին, որը որ Վենետիկի եւ Ջնովայի հետ կնքեց պայմանագիր իտալական երկու քաղաքների, այդ թակավորները խեղճ էին։ Դուք պատկերացնում եք այս ժամանակվա մեր հայ հայրենակիցները ասեն Խեղճ Լևոն II-ը։ Եթե պետք է խեղճը ներ Եղիշեն պատմիջ եւ Խորենացին ասում էր՝ թույլ ղեկավար իրավունք չունի առասարակ այս Սուրբ երկիրը ղեկավարելու։ Չէ՞ որ Խորենացու, Ագաթան Գեղոսի, Եղիշեի, Փաստոս Բյուզանդի եւ մի շարք Ղազար Փարպեցու որպես պատմագրության այսպես քերթողա հայրեր, այդ մարդկանց խոսքերով իրենց պատմության մեջ հայի տեսակը եղել է անկոտրելի, ասպնդելով հեքիաթը, հեքիաթի, դուք այդ հեքիաթը կոչեք իրականություն դարձրեք, Ալիևը պատմություն չունի, Ադրբեջանի պատմություն է ստեղծել, իմիջիայլոց Ադրբեջանի պատմության հետ կապված, այդ տեսեք, ուրեմն իրենց պատմահայրերից մեկը, որը որ բանը շատ են սիրում իրենք, ընդհանրապես այդ պատմիչի մասին բարձաձայնեն, ընդհանրապես ադրբեջանցիները, որպես այդպես եղել են Կովկասյան թուրքեր կամ թաթարներ, իրենց այդ պատմիչներից, ու ամենաճանաչված պատմիչներից մեկը, որը որ ուրեմն դոկտոր Քավեր Ֆարուխը, որը որ ադրբեջանի պատմության մասին չակերծալ, ադրբեջանի պատմության մասին խոսում, ասում է, այն ատրպտականի այն շրջանն էր, որը գտնվում էր Արաքսից հարավ, չկա այնպիսի միավոր Արաքսից հյուսից, որը ադրբեջանն է եղած լինի, իրական ադրբեջանից հյուսից պատմական միավոր գույություն չի ունեցել, այդպես է ադրբեջանի, ինչ են ասում, պատմության իրական կերպարը, ադրբեջանի պատմությունը, անգամ մի բան ասեմ, սա պատմաբանն էլ գիտեն, 1936 թվականին Իոսիֆ Վիսարիոնովիչ Ստալինը նոր թույլ է տվել, որպեսզի ադրբեջանցիները Ադրբեջանը կոչվի Ադրբեջան եւ ադրբեջանցին ասեն ադրբեջանցիներ, սա պատմություն, 18-ին ընդունվել է պետությունը, բայց իրենք եղել են Կովկասյան թյուրքեր կամ Կովկասյան թաթարներ, հասկանում եք, այսինքն ունես 36 թվականին նոր ադրբեջանցիներին ադրբեջանցի չակերծալ, ադրբեջանցի ասել, մարդիկ իրան սուտը դրած առաջ են տանում, ըստեղ նստած երկիր էին փրկում, հայերենիք էին փրկում ասֆալտի վրեն, ձարտի լաո երգն են երգում, պատմական երգ, որը որ հայտնի է նաև Քաջ Արաբոյ երգ կամ Քաջ Մշեցու երգ, ձարտնի լաո երգը ձևավորվել է 1890-ականներին այդ Աբդուլ Համիդյան ջարդերի ժամանակ, երբ Քաջ Արաբոն ընկնելով շրջափակման մեջ այդ ձորակում սպանվել է, եւ Արաբոյի կամ Մշեցու կամ Քաջ Մշեցու կամ Քաջ Արաբոյ երգը ձարտի լաո մերրին քզին, դա պայքար էր բռնատիրության, հայատյացության, այլանդակության, տգիտության, բարոյական այսպես լքված արժեքներ եւ հայնասիրական ոգին արտասելու։ Ռոբերտ Քոչարյանը սինուն սիմպաթիշտի թանկարժեք կոստյում շալվարը հակած, գեր թանկարժեք, չգիտեմ, կոշիկներով, այն Սերժ Սարգսյանը, Ալեն Դելոնի, այդ թվում սելֆի եք անում, նկարվում եք, այդ հիշեցիք, որ ժողովուրդ կա, այն որ ճաղավանդակների հետևից ժողովրդի հետ խոսում էիր, պարոն Սերժ Սարգսյան, բանի Բաղրամյան 26-ում, ի՞նչ ես ուզում ասում, ի՞նչ եք էստեղ, ի՞նչ եք ասում ինձ, կամ որ ասում է զինվորի, որ եկել ես մեր տունը փչացնես, որ ի՞նչ արես, այդ հիշել են, որ կայլա ժողովրդի մեջ դու զգալ նկարվել, գնացել են երկի, ենոսալ լովամ պտի երկիր փրկի,
vor marcas te ziu jarte ei întârge. Terenderi băși bozucte nu huliganele, bandita când junte zi mănca miste gasele. Aș că pana gușan să ameli de când uțune. Asma e for co kez olor asognere, neștei xoske nu vasum. Că for kez olor atsai, iel cognu kez olor asognere huliganele. Tu ce scară xose la ei nasi uțune. Ai caz gides, dava când uțune micanian camijata kezi. Hima este versiunea șerjanu matcapes, mer ațăm ինչպես պաշկեքով դավաճանությամբ փաստեր է վերում թեթևությամբ եւ ինչն է զարմանալի նույն թեթևությամբ այդ դավաճանների մեծ մասը ազատ է ես չեմ հասկանում սա դավաճանություն է թե պարզապես ուզում են դավաճանությունը սարքել կատեգորիա որ ընդունելի լինի մեր ժողովրդի համար չեմ հասկանում ուրեմն ուրեմն շնորհակալություն տեսեք դավաճանության մասով ասում են պատերազմը պարտվեցին Bolor, hai taruțune, arai caruțune, mă fantastic, hai taruțune. Iesim arai caruțune. Bani, arțahina, haga. Asta e hag, nerevuțul, te mi-a tel ca este. Asuma iesim cabinetism, mi-aș fi asumat mius, zaide, aș hata să-mi iechi. Arten oamenii, bolor, ghite, te iesim și te rașarji, mi-aș fi. Asim că, desec, papta ca vor spaneți în ele ca o tana sună, ciorț, tavagani, spaneți, arta ger sam roțum. Un zerkov, davadit, haierit zerkov. Romiațiile spuneți, tu ești ce am scalun, tu ești în papta ca voi. Păi, ofcere în mega vor, e da, va ce în haire. Duc ciști banareți, că spesa sa neșun catareți, vor. Cavliți, inșeic. Aio, et când da, va ce nu sunt. Mecă e cu azar dolorul, va da, va ce ne dichere ase, ce gitem taraste nase. En iusi, da, ternu, banaș, zimvora, când te ramasi, zora masi. Inși pe tet martic, ce din gaharve. Inși pe da, va ce nu sunt, vor, vor. Amena vătăla guni, amena zazreli, garșeli, hansankte, hansankte, hansankte. Înci ce anum? Chiar că anorez gărki meș, iar chiar dati meș, avelastom gânda că harusum hotvat să aibă sineri. Ies asele mo asumem, n-am cuvânt chiar cartele în mechita sparapet, n-am cuvânt chiar cartele în David Beck, iar n-am cuvânt chiar cartele în patma ca în gărke. Miș, mi ban. Na, davacanul, davacanul spanvo, davacanul spanul spanognere, na, davacanul în cahagan hanognere, lava cu indastele num, apaga se lundări hamar. Opsi hascan te ești pagi ca rogen arjonal în ideng. Tu ce ești necatați? Davacanul ține, aspen davacanul le mecan hop azat arța cohnerin. Da, aveli vatara cu inhete vanche, un alu heta darts efectiv. Ați fi format testul, vor am pagi luțiun, pagi mecanisme goiuțiun, ciuni, am pagi luțiun, ne tirum. Am venit și caroga și arna ca barare. Tu șat, ce știu de puc necateți? E, ai să ies naiv mi bani, asem, vor haia asta ni hana pe tuțean, pat muțean mei, ce vând hana pe zmeș, ira ca nu țean mei, desec, da, va ce nu țin ce, vor asumen, agavno, berzor, rang, volor, advana, adrebegean, hai ta ruțune, e for du, hai ta rume, sau nec pat care ați rec, vor bac, bac fum, hai ta ruțune, genu, vor arțahe, mei, hogere, Aliyevi, Tima Kisteriz, Kar Gorzo, Aliyevian, ai tăcrarciac pornic regimism, ca asma arsa, da, hai că can hoge. Tu patke, ies harcem talimer haire na Kisteriz. Tu patke rasme, mili, mijli, si patga ma voluri, si me că te zvana si, șaș cărvi. Ies ce mi patke rasnum? Ce duscala, dusgal. Apre, ies ce mi patke rasnum, ter, ce ne-l hasnita nevosti, ca nu sunt în dexa așa, în zata canem. Dar în canem vor vaira gen, coci vor vătana din seren. Hens, mili, mijli, si șencum. Șansa ta ca în tavial patgama vorbim. Ies harcem talis vigen hachatarianii, hovic agazarianii, en hako paslanian garmatali im kaili patgama vorbim. Asma tigran mecna mega vorbim, es can covistov hai asta ne nevajelea. Ai coen martas, asi că tigran mecna mega vorbim. Banna mega vorbim, parul nahapet na mam, parul scaiortina mega vorbim, hamai cam pe tusan arachi taka vorbim. Bani taka vorbim, reca vorbim, arachi reca vorbim, menua taka vorbim na mega vorbim, argiștina mega vorbim, rusa ierort na mega vorbim. Arăci, dacă vor ideea, aramena mea, vor uita oriunde, te va cani vor cara, vor la ierchi, de hișat, dacă vor naiv, arzana grăduțiune, rum. Adă, umen, strabone, xenopone, apianus, dion, casios, ai spat mișnere. Huraguin, acnațancov, drvantancov, în husum, hai, dacă vor nerie, hai, anjaman, acva, cais ruțan, te ruțan, masin. Ue smart, da, sa vanduma, de proțume, sa hako paslanian concepțial. Himes, hovi caranz, uia vor elu, hako paslanianin, hovi cagazarianin, Coce harcem talis, e nu e național patgam, vigent hachatoni. La duc, miguțe harcem talis, miguțe duc un ec turcacanț acum, miguțe harce se te vialina, arcoc duc
գիտեք, որ ձեր նախնիները թուրքեր չեն եղել, որտեղ այդպիսի հայտարարությամբ մենակ թուրքերը կարող են եւ թուրքասեր հասարակությունը կարող է հանդես գալ։ Խնդրում եմ հարցին պատասխանեք, ունեք արդյոք դուք թուրքական կարգում թե ոչ, որտեղ իրեն հայգող հայը, որ խոսի ասի աղավնոն բերձոր դրանք ադրբեջանական հողեր են, դա պարոն Ղուշյան, դա այլանդակության չէ, չգիտեմ ինչ բառ որ ուրակում տա։ Այսինքն էս հայտարությունը դավաճանություն է, թե չէ, դավաճանություն է, չէ՞։ Ինչի՞ համար կարելի ածն չի հետում հետևներից, որտեղ ուրեմն այնպես չի աշխատում, ինչ որ ինչպես որ հարկն է։ Գնացեք, ասեք, ես ինչ ես ասում, եղբայր։ Այ երբ որ ինչպես Չինաստանում է արվում, ինչպես մի շարք դիկտատուրական, նարոդի, ժողովրդական դիկտատուր երկրներում է արվում, բռնեն, յուլեն, գնդակահարեն, ժողովուրդը տեսնի, ասեն կներեք, մենք ենք ձեզ ասելիք չունենք։ Այսանում է խնդիրը։ Գիտես, ես հասկանում եմ, որ մենք իսկապես շատ ծանր դժվարին օրեր ենք ապրում, բայց այս իրավիճակը, այս քաղաքականացված թատերականացված ավելի շուտ քաղաքականությունը, որին ներկա է մեր ժողովուրդը, որին մասնակցում է, երկար է շարունակվելու այս։ Ես չեմ կարծում, որ երկար կշարունակվի, որովհետև ես հասկանում եմ մի բան, եւ ես հիմա ժողովրդին, մեր հայրենակիցներին կոչ եմ անում եւ հետեւյալն եմ կոչս։ Մենք ունենք աշխարհի հայերը հաղորդում։ Հիշում եք Շանթով եւ Armenia TV-ով ցենտալի նվիրյալ համաշխարհային հրճակ վայելող հայերին։ Հարգելի հայրենակիցներ, այս թատրոնը, ինչպես ասում էր Վիլյամ Շեքսպիրը եւ Քրիստոֆեր Մարլոն գրողներ, կամա թե ակամե վաղ թե ուշ մտնում էր հրճակ վաղճանի եւ ավարտին։ Այս թատրոնը Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Նիկոլ Փաշինյանը նույնպես լավ գիտակցում են, որ հանրային օժանդակությունը, հանրային վստահությունը այլևս գոյություն չունի։ Չունի մեծ պարզ պատճառով, որտեղ մարդիկ ինչի դուրս չեն գալիս, որտեղ մարդիկ ոչ միայն հոգնել են, մարդիկ ամաչում են այդ մարդկանց տեղը, որ ինչպես կարող են այդքան սինիկ լինել, այդքան անպարկեշտ լինել, այդքան լեկտի տականք լինել, հայտարել, որ եկել են երկիր փրկելու։ Երբ իրենք Պերճաշուկ, ցոփ շվայց ձեղ արփշուր գինարբուկներից հետո գետ հանկարժեք մեքենաներով գալիս են այդտեղ երկիր փրկելու, զավակներն են հանրապետական, այթում են սաունայում Արմեն Աշոտյանը, Շարմազանովը, Տարոն Մարկարյանը, նկար են գցում, լողանում են այդ միտինգ, իրանց ընկերներ հարապարակում են շոքին, այդտեղ ճկռած, իրանց ընկերներ են, կապ չունի իրանց հետ, են չէ՞ եկել։ Իրանք այթում սաունաներում հանգստանում են, գրում են մեր զավակներն են հանրապետական, այսինքն երկիրը փրկում են սաունաներում, երկիրը փրկում են, չգիտեմ, կաֆեներում, ռեստորանում, այս թատրոնը ավարտվելու է, հիմա կոչ եմ անում և նորից եւս մեկ անգամ հայտարարում եմ, հարգելի հայրենակիցներ, սույն շարժումը, որըս ասում եմ, համաշարժումը, կոչ եմ անում Թուրքի հայությանը։ Իմ համարն էլ հիմա ասեմ 0-98-17-32-27, հանգիստ ասեք, որ մարդիկ հիշեն, 0-98-17-32-27, այո, 0-98-17-32-27 համարի տակ նաև կա Viber եւ WhatsApp, խնդրում եմ զանգահարեք, թող ես լինեմ այս շարժման վերջին մարդը, թող հաղթի գաղափարը եւ միտքը, ոչ թե Չեսլավիա, այս անձի այսպես փառամոլությամբ տարապեմ, բայց թող հաղթի գաղափարը։ Ասում եմ ում շուրջ հավաքվել, հավաքվեք նվիրյալ հայորդիների շուրջ, հավաքվեք Քրքորյանի, Շառլ Անզնավուրի հոգեբանության տեր եւ այդպիսի գաղափարների տեր մարդկանց շուրջ, հավաքվեք ազնիվ եւ արդար մարդկանց շուրջ, եւ մենք այս երկիրը ոչ միայն կփրկենք, ես մի բանում եմ հավատացած, Գևորգ Մարֆետունին 20 հաջերով կարողացավ հսկայական արաբական զորքին խոչապահարանել, միծախով գարուն բերեց, բամբ հուշկու հարվածելով վահաններին լաստի վրա եւ խփելով դաշույներով վահանի վրա, արաբական զորքը մտածում էր, թե հազարավոր հազարանոց բանակ, այնիշ 20 հոգով էին, այդ մի ծաղկով գարուն մենք էլ կարող ենք բերել, միասնություն, եղբայրասիրություն, նվիրյալ մարդկանց հետ համախմբում, ամենակարևորը նվիրյալ, ասեք Արաբոյի մանվելը, ես վստահ եմ, որ բոլորը ճանաչում են, լեգենդար հրամանատարներից մեկն է Կենթանի Լևոսյան, Կենթանի է, դեռ Աստված իրեն երկար տարիների կյանք տա, եւ ես հավատացած եմ, որ այսպիսի մարդիկ որ շատ լինեն, մենք ոչ միայն երկինն ենք փրկելու, մենք փրկելու ենք, այ հիմա եմ ասում, գրավյալ մեր հողերը, ժամանակ մեր տգիտությունը ինչու՞մն էր, ասում են գրավյալ տարածքը, ինչի՞ գրավյալ, ասեք ազատագրված հողերը, մենք չէ՞ որ դա մենք ազատագրել ենք արյաններով, եւ ես ասում եմ, Արցախը ոչ միայն ադրբեջանական հող չի, այլև Ադրբեջանը երբեք հող չի ունեցել, այդ արեստացին փուչիկի նման ստեղծած պետությունը վաղթուշ քանդվելու եւ մենք ենք դա քանդելու, եւ Արցախը ոչ միայն Հայաստանը, Արցախը դա հայ ժողովրդի ակունքների պատմության շունչն ու գաղափարն է, իսկ այդ հողերը վաղթուշ գերագետ պատերազմի ստրատեգիական ճիշտ հաշվարկների միջոցով մենք ազատագրելու ենք, եւ իհարկե կոչս եւս մեկ անգամ Թուրքիայից, միացեք այս շարժմանը, միացեք մեզ, եւ
կեցեն ու խոնարում ես բոլոր նահատակված զինվորներին, փառք ու պատիվ Հայաստանի եւ Արցախի։ Դե ես իհարկե շատ ուրախ եմ, որ այսօր մեր զրույցը կայացավ։ Սիրելի բարեկամներ, դուք էլ համոզվեցիք, որ Հայկազ Մակարյանը իսկապես այն բացառիկ անձնավորություններից է, ով միշտ հավատարիմ է իր սկզբունքներին եւ ամենակարևորը հավատում է մեր երկրի, մեր ժողովրդի, մեր ճակատագրի վաղավորման։ Շնորհակալություն, որ եկաք։ Ասել եմ շնորհակալ, շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, մնանք լավատես, ցտեսություն։